Եթերում Ստեփանավար Նյուս հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես հաղորդումը կրկին սկսենք աշխատանքային խորհրդակցության մասին խոսելով, նիստն անցկացրել է փոխքաղաքապետ Ռոստոմ Քոչարյանը, քննարկվել են մի շարք հարցեր կապված աղբահանության, սեփական եկամուտների հավաքագրման և ընթացիկ այլ աշխատանքների հետ։ Նշվել է, որ մի շարք խնդիրներ կան կապված աղբահանության գումարների հավաքագրման հետ, բանն այն է, որ աղբահանության գումարները հավաքագրվում են տվյալ տանը բնակվող անձանց թվականակի հիման վրա։ Կան ընտանիքներ, որոնք սխալ տեղեկություններ են տրամադրում և փորձում խուսափել վճարումներ կատարելուց։ Խնդրի լուծման համար տեսուչներին կտրվի համապատասխան հանձնարարություն պարզել դիմումների հավաստիությունը և ըստ այդմ իրականացնել գանձում։ Նշվել է նաև, որ վճարումների պատշաճ մակարդակով և ժամանակին կատարումը բխում է հենց բնակիչների շահերից, գանձված գումարներին համապատասխան բարելավվում է մատուցվող ծառայությունների որակը։ Խորհրդակցության ընթացքում քննարկվել են նաև այլ հարցեր, տրվել են նոր հանձնարարականներ։ Շարունակում ենք թողարկում ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից հերթական անգամ օգնություն կհատկացվի Ստեփանավանի նախադպրոցական ուսումնական հաստատություններին, ինչպես նաև դրա կարիքն ունեցող ստեփանավանցիներին։ Վերջիններս օգնությունը կարող են ստանալ սոցիալական ծառայության գրասենյակին հարակից երաժշտական դպրոցից։ Ժամանակացույցի մասին լրացուցիչ կտեղեկացնենք։ Ներկադժվար ժամանակներում իրենց խնդիրների հետ հաճախ առավել անպաշտպան են գյուղական բնակավայրերի մեր հայրենակիցները, առավել ևս ձմռան ամիսներին, սակայն հատկապես Լոռու մարզի, մասնավորապես թիվ 32 ընտրատարածքի բնակիչների սոցիալական խնդիրները մեղմելու համար տարիներ շարունակ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից տրվել են բազմաթիվ աջակցություններ, այդ թվում սննդամթերք։ Առաջիկա օրերին Կարապետյանի կողմից 100-ից 120 տոննա սննդամթերք կստանան նշյալ ընտրատարածքն ընդգրկող Տաշիրի, Ստեփանավանի և Թումանյանի տարածաշրջանների բոլոր մանկապարտեզները, ինչպես նաև գյուղական բնակավայրերի բոլոր բնակիչները, իսկ քաղաքային բնակավայրերում ընտանիքների անապահովության գնահատման համակարգում ընդգրկվածները, մասնավորաբար Ստեփանավան քաղաքում 9300, Տաշիր քաղաքում 7500 անձ։ Սակայն Տաշիր և Ստեփանավան քաղաքների այն բնակիչները, ովքեր ընդգրկված չեն նշյալ համակարգում, սակայն ունեն այդ օգնության կարիքը, ցանկության դեպքում կարող են դիմել իրենց համայնքներում օգնությունների բաշխման կետեր, նրանք ևս կստանան համապատասխան աջակցություն։ Կարեն Կարապետյանի գրասենյակը տեղեկացնում է, որ սննդամթերքը համապատասխան բաշխման կետեր կառակվի առաջիկա 10-ից 15 օրվա ընթացքում, իսկ բաշխումը իրականացվի մեկ ամսվա ընթացքում։ Մանկապարտեզների լիազորված ներկայացուցիչները, ինչպես նաև բնակչությունը, բաշխման մեկնարկի մասին կարող են տեղեկանալ, ապա և իրենց հասանելի սննդամթերքը ստանալ գյուղական բնակավայրերում գյուղապետարաններից, Տաշիր քաղաքում կարի ֆաբրիկայից, իսկ Ստեփանավան քաղաքում սոցիալական ծառայության գրասենյակին կից երաշտական դպրոցից։ Ցանկացած խնդիր առաջանալու դեպքում կարող եք դիմել ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի Տաշիրի գրասենյակ։ Ստեփանավանի մանկապարտեզները արձակուրդներից հետո սկսել են աշխատել բնականոն հունով, ավելին փոքրիկների օրը տոն դարձնելու և ժամանցն ապահովելու համար կառույցները մի շարք նախաձեռնություններով են հանդես գալիս։ Անցած շաբաթ աչքի է ընկել 3-րդ նախադպրոցական ուսումնական հաստատությունը։ Հիմա Ստեփանավանի մշակութային կյանքի մասին հատուկ ռեպորտաժ Նազելի Ավաքյանից։ Դարերի խորքից 21-րդ դարհասած Լոռե Ջալալոգլի Ստեփանավանը մշակութային խոր արմատներ ու ավանդույթներ ունեցող քաղաք է։ Այն հարուստ է դեռևս միջնադարում կառուցված մշակութային կոթողներով, կամուրջներով ու հուշարձաններով, որոնք այսօր պատմամշակութային կարևոր արժեք են ներկայացնում։ Դեռևս Բագրատունյաս թագավորության ժամանակաշրջանում ներկայիս քաղաքի հիմքը համարվող Լոռե Բերթա քաղաքն իր տնտեսական մշակութային զարգացվածությամբ համեմատվել է թագավորության կենտրոնական մայրաքաղաք Անիի հետ, կոչվելով փոքրիկ Անի կամ փոքր երկվորյակ։ Այստեղ 1208 թվականին գումարվել է համահայկական եկեղեցիական ժողով, որին մասնակցել են հայ եկեղեցու և մշակույթի նշանավոր գործիչներ՝ Մխիթար Գոշը, Հովհաննես Սանահնեցին, Գրիգոր Դվնեցին, Սարգիս Անեցին և ուրիշներ։ 18-րդ դարում Ջալալոգլին, այն ժամանակվա Լոռվա միակ քաղաքը, Վրաստանի հետ բռնակցվում է Ցարական Ռուսաստանին։ Ցարական Ռուսաստանի առաջադեմ սպաներով բնակեցված Ջալալոգլի Ստեփանավանը նաև ամառանոցային քաղաք էր, որտեղ հիմնականում հանգստանում էին վրացահայեր և մեծ էր կապը արհեստների և արվեստների զարգացման կենտրոն համարվող Թիֆլիսի հետ։ Ստեփանավանի դիմագիծն
բազմաշերտ մշակույթը գրել են հենց այդ կապերի կնիքը։ 1883 թվականին ռուս գեներալ Ալեքսանդր Լեսովոյը հիմնում է Ջալալողլու քաղաքային այգին, որտեղ ամեն երեկո նվագում էր փողային նվագախումբը։ Երիտասարդները բաց էստրադայում պարում էին եվրոպական պարեր։ Հավանդույթները պահպանվում են, եթե դրանց կրողները այն չեն կորցնում, այլ շարունակում են ու զարգացնում։ Մինչ օրս շաբաթ և կիրակի օրերին Ստեփանավանի քաղաքային զբոսայգում ավանդաբար հնչում է փողային նվագախումբը, որը Ստեփանավան քաղաքին յուրահատուկ կոլորիտ է հաղորդում։ Ի դեպ, 1960-ից 1970-ական թվականներին Ստեփանավանում գործում էր Հայաստանի կանանց միակ փողային նվագախումբը։ Ջալալողլիում է իր նախնական կրթությունն ստացել ամենայն հայոց բանաստեղ Հովհաննես Թումանյանը։ Այստեղից են սերվել հայ մշակույթի անվանի գործիչներ Սոս Սարգսյանը, Ռաչա Ղափլանյանը, Արուս Ասրյանը, Ռուբեն Մամուլյանը, Ցոլակ և Մարտին Վարդազարյանները, Ալեքսանդր Աճեմյանը, Վիկտոր Բալայանը և այլ մեծեր։ Երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին, երբ ամբողջ աշխարհում թնդում էին հրանոթները, Ստեփանավանում կառուցվում էր քաղաքի մշակույթի տունը, որը շահագործման է հանձնվել 1946 թվականին։ 1945 թվականին հիմնվել է առաջին երաժշտական դպրոցը։ 1933-ին բացվել Ստեփան Շահումյանի տուն-թանգարանը, Ջալալողլեցի Գրիգորյանների տամ-բազայի վրա, որոնց դուստրը Եկատերինան Ստեփան Շահումյանի կինն էր։ Առաջին Լիլիկայանի բազայի վրա 1940-ական թվականներից բացվել է առաջին գրադարանը։ Այս բոլոր օջախները դարձել են այն հենքը, որի շուրջ կազմավորվել ու զարգացում է ապրել Ստեփանավանի մշակույթը։ Անգամ 1988 թվականի ավերիչ երկրաշարժը չկասեցրեց Ստեփանավանի մշակութային զարգացումը։ Ով կա այստեղ։ Կորստի ցավը սրտում զսպելով, արվեստասեր Ստեփանավանցին ավելի քան 20 տարի տնակային պայմաններում շարունակեց երգել, ապրել ու արարել գեղեցիկը։ թվականին Մշակույթի պալատի վերաբացումով Ստեփանավանի մշակութային կյանքը նոր վերելք ու զարթոնք ապրեց։ Նորաբաց Մշակույթի պալատը դարձավ տարածաշրջանի մշակութային կյանքի հիմնական կազմակերպիչը, որի շուրջը համախմբվեցին Ստեփանավանի մյուս մշակութային օջախները՝ արվեստի ու երաժշտական դպրոցները, մշակույթի և ժամանցի կենտրոնը, գրադարանը, անի և մյուս պարային համույթները։ 400 տեղանոց ժամանակակից տեխնոլոգիաներով զինված դահլիճում մեկը մյուսի հետևից մեկնարկեցին տարաբնույթ միջոցառումներ, համերգներ, կինոդիտումներ, թատերական ներկայացումներ ու գրական երաժշտական երեկույթներ, ասմունքի, երգի ու պարի փառատոններ, թատերական և կինո փառատոններ, ինչպես միջմարզային և հանրապետական, այնպես էլ միջազգային բնույթի։ Քաղաքային իշխանությունների ամենօրյա ուշադրության կենտրոնում է լավագույն մշակութային ավանդույթների պահպանումն ու զարգացումը։ Քաղաքի մշակութային հաստատություններում գործում են ինչպես վճարովի, այնպես էլ անվճար գեղարվեստական բազմաբնույթ խմբակներ՝ երգի, պարի, ասմունքի, կերպարվեստի, մանրանկարչության, դիզայնի, գոբելենագործության, կարպետագործության, շյուղագործության, փայտի փորագրության, ժողովրդական գործիքների, դաշնամուրի, ջութակի, թավջութակի, ալտի, սանթուրի, փողային նվագախմբի, տիկնիկային թատրոնի և այլ խմբակներ, որտեղ գեղագիտական կրթություն են ստանում ոչ միայն Ստեփանավանի, այլև տարածաշրջանի գյուղական համայնքների երեխաներ ու պատանիներ։ Նրանցից շատերն իրենց մասնագիտական կրթությունը շարունակում են հանրապետության մշակութային բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Ստեփանավանում դեռևս խորհրդային տարիներից ցայսօր իրենց գործունեությունն են շարունակում ինքնագործ խմբերը, որոնց անդամները համախմբել են հայազգային երկերաշտությունը յուրովի ներկայացնելու ձգտումով։
Շակութասեր քաղաքում մեծ հեղինակություն են վայելում ստեղծագործող անհատներն ու ժողովրդական վարպետները, ովքեր ոչ միայն ստեղծագործում են, այլև սերունդներին են փոխանցում իրենց արհեստ արվեստը։ Նրանց աշխատանքները ցուցադրված են քաղաքի պատմության մասին պատմող ցուցասրահում, որը գտնվում է մշակույթի և ժամանցի կենտրոնում։ Ստեփանավանի գեղարվեստական խմբերն ու անհատ կատարողները մշտապես մասնակցում են մարզային, հանրապետական ու միջազգային բազմաբնույթ մրցույթ փառատոնների, գրանցում մեծ ձեռքբերումներ վերադառնում հաղթանակներով, ամենուր բարձր պահելով հարազատ քաղաքի անունը։ Ստեփանավանում 1 տարվա ընթացքում կազմակերպվում են 50-ից ավելի մասսայական մշակութային միջոցառումներ, ըստ արժանվին նշվում պետական և միջազգային բոլոր տոներն ու հիշատակի օրերը, վեճարվում ստեղծագործող ստեփանավանցիները, կազմակերպվում ցուցահանդեսներ, քաղաքական երաժշտական երեկույթներ։ Ստեփանավանի մշակութային հիմնարկ ձեռնարկությունները բարեգործական համերգային ծրագրերով հաճախ են այցելում զորամասեր, մանկատուն, ծերանոց, գյուղական համայնքներ։ Ստեփանավանում մեծ շուկով է նշվում նաև առաջին զորակոչը։ Ավանդաբար նշվող տոներն են Սուրբ Սարգսի տիառն ընդառաջի Վարդավառի տաղավար տոները, Ծաղկի տոնը, Բերքի տոնը, Քաղաքի օրը և իհարկե տարեվերջյան ամանորյա տոնակատարությունը, որոնք վերածվում են համընդհանուր ժողովրդական տոնախմբության։ Այս բոլոր տոնախմբություններն ուղեկցվում են քաղաքի ստեղծագործող ուժերի աշխատանքների ցուցադրություններով երգ ու պարով։ Ստեփանավանի մշակութային ավանդույթներն այսօր լավագույն ձևով կրում և զարգացնում են նոր սերունդը՝ Ստեփանավանի երիտասարդությունը, որի համար ջանքերի շնորհիվ հենց Ստեփանավանը ճանաչվեց Հայաստանի Հանրապետության 2015 թվականի երիտասարդական մայրաքաղաք։ Ազգային պահպանելու և շարունակելու վարվակայությունն է Հանրապետության տոնին նվիրված Լորի Բերդ պատմամշակութային հնավայրում երիտասարդների կողմից կազմակերպված ազգային խաղերի մրցույթը, որն ուղեկցվեց ազգային երգ ու պարով մշակութային գեղարվեստական կատարումներով, Ստեփանավանում համախմբելով երիտասարդների Հայաստանի Հանրապետության տարբեր համայնքներից։ Այսպիսին էր Ստեփանավանյոս հաղորդաշարի հերթական թողարկումը, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։